Ghulinyan Sports Management-ը աջակցում է մարդկանց, որոնք թղթաբանության հարցերով նաև մարզումների հարցերով։ Այն ինչ վերաբերում է սպորտին, ես նույնիսկ աշխարհում եմ, բոլորն են հետաքրքրված են սպորտով։ Ես չեմ ցանկանա հարաբերական քանակը, իսկ մեր մոտ ունենք շատ մարզիկներ, տարբեր տարիքային խմբեր եւ ավելի շատ ունենք պրոֆեսիոնալ մարզիկներ, մեծահասակներ, որոնք նպատակ ունեն մեր այդ երկար ճանապարհ անցնել եւ հանդես գան ավելի բարձր ընկերներ։ Հայաստանի Հանրապետությունում երևի միակներից ենք, եթե ոչ միակը, որ հնարավորություն է ձեռով, որ սպորտսմենները կարողանան մասնակցել դրսում կայանալու պրոֆեսիոնալ մենամարտերի, ինչու՞ չէ նաև սիրողական մրցաշարերի, եւ ամենակարևորը, որ դրսում պրոֆեսիոնալ մարզիկները մասնակցում են գումարներ, այսինքն դա իրենց կողմից նայում է որպես աշխատանք։ Իսկ դա ամենակարևորն է մարզիկի համար, պրոֆեսիոնալ մարզիկի համար, որ ինքը կարողանա կրտնաջան աշխատել եւ պատրաստվել կարևոր մենամարտի, որից հետո նա անկախ ամեն ինչից պետք է վարձատրվի։ Սպորտային ոլորտի խնդիրները շատ են, ես ավելի մասնագիտացած ավելի կոնկրետ խոսեմ մեր սպորտաձևերի մասին։ Հայաստանում կազմակերպում են միջոցառումներ, բայց ցանկալի է, որպեսզի միջոցառումներ կազմակերպվեն եւ մարզիկները ավելի շատ կարողանան մարզադրվել, որպեսզի մեծահասակների թիմը ավելի շատանա, ավելի մեծանա։ Ինձ թվում է մոտ ապագայում այդ ամեն ինչը կլինի։